Հուլիսին նախաքաղաքում Էստերոքս ընկերությունը Ջավախքի աջակցություն հիմնադրամը, Օսմ Ջավախք հիմնադրամը հազար միտ կազմակերպության հետ համատեղ անցկացրեցին հանդիպում Ջավախքի երիտասարդների հետ։ Ծրագրի նպատակներ ստեղծել հարթակ, որտեղ Ջավախցի երիտասարդները հնարավորություն կունենային ձեռք բերել նոր ընկերներ, նոր հմտություններ, նոր գաղափարներ եւ ծանոթություններ։ Հազար միտքը նպաստում է երիտասարդների աճին, նրանց միմյանց հետ ծանոթությանը եւ նոր գաղափարների իրագործմանը։ Մենք 19 թվականից կազմակերպում ենք նմանատիպ միջոցառումներ, որոնք միտված են մարզերի եւ ընդհանրապես երիտասարդների անձնային աճի զարգացմանը, որի միջոցով փորձում ենք երեխաներին, երիտասարդներին օգնել, որպեսզի ընտրեն ճիշտ մասնագիտություններ, հաղորդակցման հմտություններ, իրենց զարգացնեն, ձեռք բերեն կապեր, որի միջոցով հետագայում ունենան անձնային աճ եւ նաեւ ձեռավորեն իրենց համար լավ ապագա։ Եվ Ջավախքում առաջացավ գաղափարը Էստերոքս ընկերության, Ջավախքի օգնության հիմնադրամի եւ նաեւ Օսմ Ջավախքի նախագաների հետ խորհրդակցության արդյունքում, որի շնորհիվ ստեղծվեց գաղափար, որ կազմակերպենք նաեւ Ջավախքում երիտասարդների համար, ովքեր հետաքրքրված են իրենց անձնային աճով, ցանկանում են ձեռք բերեն կապեր, նոր ընկերներ, նաև բարելավ իրենց հաղորդակցման հմտությունները եւ նաև իրենց մասնագիտության կողմնորոշման հարցում շփվեն մասնագետների հետ, ովքեր իրենց կարծիքը կասեն եւ նաև կուղորդեն երեխաներին։ Օսմ Ջավախք հիմնադրամը գործնություն է ծավալում Ջավախքի տարբեր համայնքներում։ Ընկերությունը տրամադրում է 1000 ԱՄՆ դոլար աջակցությամբ միկրոգրանտ Ջավախքում նորարարական գաղափարներ իրագործելու համար։ Արդեն կա մեկ ֆինանսավորված նախագիծ, որը իրագործվելու է Դամալա գյուղում։ Միջոցառումը առաջացավ դեռևս տարվա սկզբին, երբ որ ես եւ մհերը Team Time-ի միտք առաջացավ փոքրիկ միջոցառում կազմակերպել Երևանում արձաբնակների համար։ Դից այդ միտքը գնալով ավելի աճեց, կազմակերպեցինք, շատ լավ անցավ։ Հետո ամիստերած մեր ընկերներից մեկ Արմեն Ադամյան ցղատ վիրագյուղից ասաց, որ համանման միտքա ուզում անի, մետկիսվեց, ասաց, որ մեր ընկերներից մեր հետ կազմակերպել ենք, շատ լավ անցավ, Լիանը ներգրավենք, այսպես միտքը առաջացավ, դից փոքրիկ հետաքրքիր կրթական ծրագիր անենք երիտասարդների համար հենց Ջավախքում օֆլայն ֆորմատում։ Online ֆորմատով իվենտը շատ կեղնին, բայց offline level-ը շատ չի եղել Ջավախքում։ Ուզեցանք հետաքրքիր offline շփում երեխեք հետ, իրանք իրար են շփվեն, իրար ճանաչեն, մենք իրանց հետ շփվենք եւ կարողանանք հետաքրքիր մտքերով եւ որոշակի հետաքրքիր գիտելիքներ փոխանցենք իրանց։ Էստերոքս ընկերությունը հաճախ է online հանդիպումներ ունեցել Ջավախքի երիտասարդների հետ, սակայն այս հանդիպումը առաջին դեմարդեմ հանդիպումներ։ Շատ կարևորում եմ, որ երեխաները լսեն, փորձառուների հետ հանդիպեն, նոր մտքեր լսեն, իրար ճանաչեն, որպեսզի կարողանան հետագայում ավելի մեծ գործունեություն ծավալեն։ Հիմա մենք on-line դասընթացներ ենք կազմակերպում Ջավախքի երեխաների համար եւ հետագայում նաեւ նախատեսում ենք մասնաճյուղ բացենք։ Ջավախքի աջակցության հիմնադրամի գործադիր տնօրեն Սամվել Մկոյանը նշում է, որ ջահը ուրախ է աշխատել այս կազմակերպությունների հետ եւ նմանօրինակ միջոցառումներ անցկացնել Ջավախքում։ Ինչպես արդեն նշեցիք, Ջավախքին աջակցություն հիմնադրամը 8 տարիների ընթացքում իրականացրել է ավելի քան 100 ծրագրեր Ջավախքի զարգացման ուղված բազմաթիվ ոլորտների, Ջավախքի տարբեր ոլորտների զարգացման ուղված ծրագրերը իրականացվել եւ իհարկե ամենախոշոր ծրագրերի մասին կարծում եմ բոլորը տեղյակ են, մշակութային ոլորտի, IT ոլորտի հետ կապված։ Այսօրվա մեր փաստորեն 4 կազմակերպությունների կողմից կազմակերպված ծրագիրը երիտասարդական է, պատանիների համար է իրականացվում։ Գլխավոր խնդիրը դրված է, որ մասնագիտական կողմնորոշման եւ նաեւ երեխաների զարգացմանն է ուղված այս հանդիպումը, որովհետեւ նաեւ Ջավախքի, ցամքի Ջավախետի մարզի բոլոր երիտասարդները, պատանիները դառնան լիարժեք քաղաքացիներ Վրաստանի։ Հանդիպման ժամանակ բանախոսություններ եղան հետևյալ թեմաներով. մեդիա գրագիտություն, կրեատիվ մտածողություն, մասնագիտության կողմնորոշում եւ համոզմունք եւ ժամանակի կառավարում։ Ես այսօր այստեղ հրավիրված եմ որպես մենթոր եւ բաց եմ ու պատրաստ պատասխանել մեր երիտասարդ ծերունդի ներկայացուցիչների հարցերին։ Ներկայ եմ գտնվում այստեղ, որպեսի ոգևորեմ մեր երիտասարդ ծերունդին, որպեսի իրենք ոգևորվեն եւ մեծ ցանկություն ունենան զարգացնել իրենց սեփական համայնքը, աշխատեն, արարեն, եւ տեսնելով այս վառվող աչքերը ու այս երիտասարդներին, ես ինքս մեծ ոգևորվածություն եմ ապրում ու կարծում եմ, որ միջոցառումը շատ արդյունավետ տորեն կայանալու է։
Հայաստանից տարբեր ասպարեզներում գործնություն ծավալող մարդիկ իրենց փորձով կիսվեցին հավաքված երիտասարդների հետ։ Նախ օգտվելով արդից ես ունեմ ողջունեմ մեր ողջ ժավախայությանը եւ այս միջոցառումը այնքանով է կարեւոր, որ այն փորձը, որ ունեն մեր մասնագետները եւ այն պահանջը, որ այսօր ունի, մենք ունենք ժամանակի հետ կապված աշխարհում մաքսիմալ փոխանցենք մեր երիտասարդներին եւ պատանիներին, որպեսզի իրենց ժամանակը ավելի կարեւոր են եւ այսօրվա հնարավորությունները տեխնոլոգիաների եւ այլն օգտագործեն ավելի անձնային աճի, ինքնակրթվածության համար եւ մաքսիմալ վաղվա համար դառնան ավելի մրցունակ մասնագետներ։ Այդ ամենի ուղված այսօրվա միջոցառումը։ Այո, ես ունենալեմ այսօր master class, որի շրջանակում մենք խոսելու ենք ապրանք առաջարկ փաթեթավորման մասին, որը շատ կարևոր է։ Նշենք, որ հանդիպմանը ներկա էր մոտ 200 երիտասարդ, ինչպես Ջավախքի տարբեր գյուղերից, այնպես էլ Հայաստանի տարբեր մարզերից։ Քրիստինա Հակոբյան, Ռուբեն Պապոյան, Օբյեկտիվի համար։